Հանրակրթական դպրոցի առարկայական ուսուցչի ՏՀՏ-ից օգտվելու կարողությունը։ Այս առումով շատ մեծ ներդրում ունի Մասաչուսեթսի տեխնիկական համալսարանի կրթական լաբորատորիայի գիտական ղեկավար Սեյմուր Պեպերտը։ Նա հայտնի է բազմաթիվ կրթական նյութեր և ծրագրերով, որոնք ներդրվել են դպրոցներում և մինչև այսօր կիրառվում են։ Ըստ նրա, իրական համակարգչային գրագիտությունը ոչ միայն համակարգչի կամ համակարգչային գաղափարների կիրառումն է, այլ դրանք տեղին կիրառելու իմացությունը։ ՏՀՏ կարողությունը, ասելով, հասկանում ենք մի գուցե համակարգչից օգտվելու կարողությունը կամ էլ համացանցի ծրագրերի և ծառայությունների իմացությունը, իսկ մի գուցե ամեն ինչ շատ ավելի բարդ է։ Համեմատենք առաջին հայացքից բարդ, իսկապես բարդ թվացող այդ երկու հասկացողությունները։ ՏՀՏ գրագիտությունը իրենից ներկայացնում է գիտելիքներ անհատական համակարգչի, ծրագրային ապահովման, գործառույթների և հնարավորությունների վերաբերյալ, համակարգչային ցանցերի, այդ թվում համացանցի առկայության իմացություն։ Այո, նաև անհրաժեշտ ստեղնի վրա սեղմելու կարողություն։ Սա ընդհանրապես վերաբերում է ՏՀՏ գրագիտությանը և ցանկացած մասնագետ իրավամբ պետք է ՏՀՏ գրագետ լինի։ Ինչ է նշանակում ՏՀՏ կարողություն։ Այդ ասելով հասկանում ենք ոչ միայն տարբեր տեղեկատվական գործիքների կիրառություն, այսինքն ՏՀՏ գրագիտություն, այլ նաև դրանց արդյունավետ կիրառություն մանկավարժական գործունեության ընթացքում։ ՏՀՏ կարողությունը բաղկացած է հետևյալ կարևոր բաղադրիչներից. համացանցի հենքային ծառայությունների և տեխնոլոգիաների տիրապետում և ուսումնական գործընթացում դրանց կիրառելու կարողություն։ Ուսումնական գործընթացում թվային կրթական պաշարների ներդրման մեթոդների տիրապետում։ Աշակերտների ուսումնական գործընթացի կազմակերպման թվային գործիքների կիրառության կարողություն, այդ թվում թեստավորման ծրագրեր, էլեկտրոնային աշխատանքային տետրեր և այլն։ Ցուցադրությունների, աղյուսակների, գծապատկերների և նկարների ստեղծման ծրագրերի ծառայությունների իմացություն և թվային հնարքների տեսայնացում։ Եվ վերջապես, ընդհանուր պատկերացումներ ՏՀՏ-ի դիտակտիկ հնարավորությունների վերաբերյալ։ Հաղորդակցական կարողությունը իր մեջ ներառում է հետևյալ բաղադրիչները. համագործակցություն, համատեղաշխատանք, փոխներգործություն և, ի վերջո, փոխհարաբերությունների համակարգ, ինքնագնահատման հմտությունների տիրապետում և շրջապատին հասկանալու կարողություն։ Ընդ որում, ինքնագնահատման հմտությունների մասով ուսուցիչների համար մշակվել են բազմաթիվ ինքնագնահատման թեստեր, որոնք նպաստում են ուսուցչի որակի բարձրացմանը, և ամեն ուսուցիչ գոնե ամիսը մեկ անգամ պետք է անդրադառնա այդ թեստերին, քանի որ դրանց մեջ ներառված են ուսուցչի բոլոր կոմպետենցիաները։ Շրջապատի հետ կառուցողական հարաբերությունների ստեղծման կարողություն, ոչ միայն սեփական, այլ նաև աշակերտների ՏՀՏ կարողությունների ձևավորում, ՏՀՏ-ն սեփական գործունեության մեջ կիրառելու կարողություն, ինֆորմացիոն գործունեության արդյունավետության և արտադրողականության, ցուցադրության, ցանկություն և ինֆորմացիոն տեխնոլոգիաների գործնական կիրառություն։ Ուսուցչի ՏՀՏ կարողությունները բաղկացած են հետևյալ կարևոր բաղադրիչներից։ Ուսուցիչը պետք է բավարար իմանա տվյալ առարկայի հիմնական թվային օժանդակությունները, էլեկտրոնային ձեռնարկներ և քարտեզներ, համացանցում առկա թվային կրթական պաշարների տարբեր հավաքածուները։ Պետք է կարողանա համացանցից գտնել և ընտրել, ինչպես նաև գնահատել և ցուցադրել ընտրված պաշարները, համակարգչի վրա ծրագիր տեղադրել, կարողանալ աշխատել պրոյեկտորի հետ, ինչպես նաև ստեղծել սեփական թվային դիդակտիկ նյութերը։ Ուսումնական գործընթացի կազմակերպման անհրաժեշտ տարաբնույթ նյութերի արդյունավետ ներկայացման համար կարողանա ընտրել և օգտագործել համապատասխան ծրագրային ապահովում, տեքստային և աղյուսակային խմբագրիչներ, կայքերի և բուկլետների ստեղծման տարբեր ծրագրեր, ցուցադրության ծրագրեր։ Այո, և սա դեռ ամենը չէ։ Ընդհանուր առմամբ ՏՀՏ կարողությունը կարելի է տարանջատել հետևյալ երկու կարևոր բաղադրիչների՝ տեղեկատվական կարողություններ և հաղորդակցական կարողություններ։ Եվ այսօր դպրոցի առջև ծառացած նոր խնդիրների պատճառով հաղորդակցական կարողությունները ստացել են
առանձնահատուկ նշանակություն, եւ հաղորդակցական կարողությունը դա անձի հաղորդակցական ընդհանրացումն է, որը ներառում է հաղորդակցական հմտությունների զարգացում, միջանձնային հարաբերությունների կարողությունների եւ հմտությունների ձևավորում եւ այդ հարաբերությունների հիմնական կանոնների եւ օրինաչափերի չափությունների իմացություն։ Եվ ուսուցիչը պարտավոր է այս մասով աշխատել ոչ միայն սեփական, այլ նաև աշակերտների ՏՀՏ կարողությունների ձևավորման վրա, ՏՀՏ-ն սեփական գործունեության մեջ կիրառելու կարողություն ունենալ և կարողանալ ինքնագնահատական տալ, և այդ գնահատականը ամեն անգամ բարձր լինի։ Տեղեկատվական կարողությունները, դա ուսուցչի տեղեկատվական կարողությունը մասնագիտական կարողությանն է վերածվում ի վերջո, մանկավարժական գործունեության բաղկացուցիչ և անհրաժեշտ տարր է, և ուսուցչի գիտակրթական գործունեության տեղեկատվական բաղադրիչի որակական բնութագիր։ Այն հիմնականում շեշտվում է ՏՀՏ-ի տեղեկագիտական ժամանակակից մեթոդների և միջոցների կիրառմամբ մասնագիտական խնդիրների լուծման կարողության և ունակության ձեռքբերմամբ։ Եվ աշակերտների ուսումնական գործընթացի կազմակերպման թվային գործիքների կիրառության կարողությունը այսօր միտված է թեստային նոր ծրագրեր ստեղծելուն թեմատիկ, գործնական և կիսամյակային աշխատանքները առավել մատչելի, գործածության տեսանկյունից մատչելի դարձնելուն։ Ընդհանուր առմամբ ուսուցիչը պետք է կարողանա ստեղծել ճիշտ դիդակտիկ նյութեր և այդ դիդակտիկ նյութերը ճիշտ և ժամանակին կիրառել դասապրոցեսում։ Պետք է կարողանա օգտագործել Google և Google Apps ծրագրային ներդիրները իր դասապրոցեսում և ընդհանրապես ուսումնական գործընթացում թվային կրթական պաշարների ճիշտ ներդրմանը տիրապետի։